Բարի երեկո, աղջիկներ ջան։ Ուզում եմ ձեզ ներկայացնել իմ ապրանքատեսականին, ասեմ, որ շատ բազմազան ապրանքատեսականի եմ ձեռք բերել այս անգամ։ Ուղղակի այս անգամ, չգիտեմ ինչի պատճառով, ուշացման պատճառով երևի պատվերիս կատալոգը չունեմ։ Սիրով կներկայացնեմ իմ ապրանքատեսականին։ Նախ կներկայացնեմ այս ապրանքը, շեյքերը մեր Ֆաբերլիկից, որը ես դեռ երբ Ռուսաստանում էի գնել եմ, քանի որ թողել եմ այնտեղ իմ շեյքերը, որոշել եմ իմ կազմվածքին հետևել, քանի որ հղիանալու համար ինձ պետք է նիհարել։ Այսպես շեյքերը իրա փականով, ամեն ինչով, իրա միքսերով, այսպես ասած միքսերով, ես անպայման վիդեո կնկարահանեմ, ոնց կարող ենք օգտագործել սա։ Արծիկուլը ասեմ ձեզ։ 11 968 արծիկոլով ձեռք եմ բերել ու էլ այս շարքից այս կոկտեյլը։ Ասեմ, որ ինքը բրնձաոլորային խտայնուտ է, սպիտակուցային կոկտեյլ է, բալի և շոկոլադի համով, քաշը 450 գրամ, սրա ես շոկոլադի համովն եմ օգտագործել շատ վաղուց դեռ, ու որոշել եմ, ինչպես ասացի, իմ քաշի հետ կապված, որոշել եմ նիհարել, իմ կազմվածքին հետևել, արծիկուլը ձեզ ասեմ, 15 741 արծիկոլով։ Ես շատ շնորհակալ եմ Ֆաբերլիկ ընկերությանը, որ այսպիսի արտակարգ ապրանքներ է արտադրում։ Ձեռք եմ բերել Ֆաբերլիկ Հոմից այս գեղեցիկ պակետները, քանի որ կնոջ համար պետք են սախրանոցային, ամեն ինչ կարող եք օգտագործել, թե կանաչիներ, թե ինչ որ սալատի համար պատրաստի գյազարա, բազուկա, մի խոսքով ամեն ինչ կարող եք ունենալ տոպրակի մեջ, պատրաստի և ձեզ պետք կլինի օգտագործեք։ Արծիկուլը ձեզ կասեմ, 91 05 16։ Ձեռք եմ բերել, աղջիկներ ջան, քանի որ ունեի ես այս ամաններից երկու հատը ձեռք էի բերել, մեկը, եթե չեմ սխալվում, 1.5-ն էր, մեկն էլ 1 լիտրանոցն էր, սա երևի 2 լիտրանոցն է, այո, 2200 միլի, ճիշտն ասած չեմ կարող ասել, արծիկուլը ձեզ կասեմ, 91 05 75, ասեմ, որ ինքը շատ լավն է, ես սրա երկու փոքր տեսակները օգտագործում եմ այս պահին, ինքը ամուր, կողքերից ամուր երբեք չի թափվում, չի կեղտոտում տոպրակը, սա փոքրն է, ամենափոքրն է, 350 միլի, արծիկուլը 91 05 71 և 500 միլին ա սա, եթե չեմ սխալվում, 550 միլին, 91 05 72։ Ճիշտն ասած, ապրանքս մի քիչ առաջ եմ ստացել, ամուսնուս էին փոխանցել, առաքիչը։ Ուզում եմ ներկայացնել շրթներկները, նորույթ շրթներկները, որ ձեռք եմ բերել, այս պահին շրթներկը իմ շրթունքներին ա, ասեմ ձեզ, որ շրթներկն ա, այս շրթներկն ա իմ շրթունքների, ինքը այսպիսի գույն ունի ինքը, բայց ինքը մի քիչ մուգ ա, վիդեո տարբերակով ինքը մի քիչ բաց ա երևում, ես հավանեցի։ Շատ գեղեցիկ էր, աղջիկներ ջան, ասեմ, որ էլիքսեր ա ինքը կոչվում, արծիկուլ 41 195 ա արծիկուլով և մյուս շրթներկի գույնը ձեզ ցույց տամ։ Ես հավանեցի, աղջիկներ ջան, ինքը ոչ շատ մուգ է, ոչ շատ այսպես գեղեցիկ ինքը, կարող եք իրեն մատիտով էլ, մատիտը ընդգծել և օգտագործել։ Սա էլ այսպիսի գույն ա ինքը հետաքրքիր։ Ուղղակի ինքը մի փոքր ավելի էկրանից ինքը բան ա, բաց գույն ա երևում, բայց գեղեցիկ հաճելի գույն ունի։ Անպայման էլի վիդեո կհանեմ, 41 204 արծիկուլով։ Այսպես, ձեռք եմ բերել գեղեցիկ գուլպաներ, մեր Ֆաբերլիկ Faberlic-ից, ասեմ ձեզ, որ շատ եմ հավանել, իրոք արտակարգ է, երեք գույն ունի, սպիտակը, վարդագույնը, տեսեք, աղջիկներ ջան, սա սպորտային կոշիկի մեջ հագնելու համար է։ Շատ եմ հավանել, աղջիկներ ջան, որակն է արտակարգ է, արդեն ես երրորդ, չորրորդ անգամ է օգտագործում եմ այս գլբալներից, օգտվում եմ այս շարքից։ Արտիկոլը ձեզ ասեմ, 81 05 24 արտիկոլով ձեռք եմ բերել էքսպերտ շարքից այս մազերի շամպուն, պիտի մի րոպե ձեզ ասեմ, գույնի պաշտպանության համար շամպունը և բալզամը, որը առաջի անգամ եմ ձեռք բերել, աղջիկներ ջան, ասեմ, որ դեռ չեմ օգտագործել, անպայման կկիսվեմ, եթե օգտագործեմ։ 13,53 արտիկուլը և 18,93 արտիկուլով ձեռք եմ բերել Լունիկա շարքից ինտիմ հիգիենայի պարագաները, մաքրող քսուկ գելն է ինտիմ հիգիենայի համար, արտիկուլը 26,00 և ցողաշիտը արտիկուլ 26,06 համարով ձեռք եմ բերել իմ գործընկերին, ինձանից պատվիրել է այս ձեռքի կրեմը 28,53 արտիկուլով, սնուցող է ինքը ոնց որ մասուրի բույրով է։ Ձեռք եմ բերել այս գել լվացվելու համար հիալուրոնաշարքից, առաջի անգամ եմ ձեռք բերել, ճիշտն ասած, ասեմ, որ սա գնելու դեպքում այս պատչերը նվեր 10 դրամով եկել է ինձ։ Իհարկե չեմ փորձել, բայց մեր գործընկերների փորձելուց հետո ես էլ որոշեցի այսպիսի ձեռք բերել և անպայման փորձեմ։ Արտիկուլը ձեզ կասեմ, ինչ որ չեմ գտնում արտիկուլը, աղջիկներ ջան։ Ոնց որ սա է, եթե չեմ սխալվում, 12,121 արտիկուլ։ Ոնց որ դա է, 12,121 և լվանալու, լվացվելու գելի արտիկուլը 28,20։ Այսպես ձեզ այնքան շատ են ապրանքները, որ աղջիկներ ջան, ամբողջը տարածված է։ Ասեմ ձեզ, ձեռք եմ բերել Oxyhair շարքը, այս նորություն շամպունը, ինքը թթվածնային շամպուն է, ծավալը 400 մլ, արտիկուլը 10,310 համարով, սա էլ մյուս շամպունն է, թթվածնային շամպունը, մեկը ինչ որ, մի րոպե, սա ձեզ ասեմ, սա թթվածնային շամպունն է, սա հակատաղիքայինն է, ճիշտն ասած չեմ հիշում, որը որ մեկն է, երկուսից էլ ձեռք եմ բերել, ասեմ ձեզ, առաջի անգամ եմ ձեռք բերել, անպայման կկիսվեմ ձեզ հետ և օգտագործելուց հետո, սա էլ իր բալզամն է, 10,311 արտիկուլով, սա էլ իր ամպուլաներն է, որոշեցի ամբողջ սերիան ամբողջը ձեռք բերեմ, որպեսզի օգտագործեմ և էֆեկտը հասկանամ։ Իր արտիկուլ 10,312, այսպես ասեմ, աղջիկներ ջան, ումեն այսպես, Volume Star շարքից ձեռք բերելով այս երկու ապրանքատեսականին, մազերի մուսը և մազերի համար նախատեսված կրեմը, որպեսզի եթե սա նախատեսված է այն բանի համար, որ եթե մազերը ձեր ֆենում եք, ֆենելու ժամանակ էլեկտրականությունը չէ հաղորդում ինքը, այս իրանից մի փոքր ձեռքի ափին անում եք այսպես և ուղղակի մազերին եք անում։ Ինքը ամբողջովին նստացնում է մազերը ու գեղեցիկ տեսք է տալիս։ Սա մուսը կարող եք օգտագործել, երբ մազերը լվացնում եք, խոնավ մազերին ինքը գանգուր պահում է ձեր մազերը։ Արտիկուլները ձեզ կասեմ, 27,04 և մուսի արտիկուլը 27,01։ Այ սրա, ես երկու հատը սրանից ձեռք եմ բերել, այս Volume Star շարքից, այս երկու ապրանքատեսականին, սա փայլը, շողացող ցողաշիթ ա, փայլը 10 դրամով նվեր ա եկել ինձ, արտիկուլը ձեզ ասեմ, 10 317, ու ասեմ, որ ինձ կտրոնները, 9 հատ կտրոն ունեմ այսպիսի ձևի, այս չգիտեմ ոնց, մի կտրոնը եկել ա ինձ հետ, ապրանքիս հետ եկել էր, 9 հատ կտրոն ունեմ այսպես ապրանքատեսականին գնելու համար, որը օգտագործելու եմ այս կատալոգի ընթացքում։ Ձեռք եմ բերել այսպիսի Grand Prix շարքից, իմ գործընկերն ինձանից պատվիրել ա հեղուկ ձեռնոցը ձեռքերի համար և պիլինգը, որը ես օգտագործում եմ այս պահին հեղուկ ձեռնոցը և շատ հավանում եմ, շատ լավն է, աղջիկներ ջան, խորհուրդ կտամ բոլորդ էլ օգտագործեք։ Արտիկուլը 1396 և 1394։ Ուրեմն ձեռք եմ բերել Green շարքից այս ամանի հեղուկը, որը նորություն էր, եթե չեմ սխալվում, առաջի անգամ եմ, ճիշտն ասած, խիտ կեր սպասք վրան արվու համար, առաջի անգամ եմ ձեռք բերել այս Green-ի շարքից, ճիշտն ասած, միշտ Faberlic Home-ից եմ ձեռք բերել, այս անգամ որոշեցի այս շարքից ձեռք բերել։ 30893 արտիկուլով և լվացքի համար նախատեսված 30 լվացք ա անում ինքը։ Արտիկուլը 30895։ Ներեք ինձ, աղջիկներ ջան, որովհետև ապրանքը շատ ա, այսպես ոնց որ տեղ չի արել, այսպես մի փոքր ցրված ա։ Իմ գործընկերուհին պատվիրել ա ինձանից այս բալզամը մեղվաթույնով մեջքի ցավի համար։ Ճիշտն ասած, ես առաջի անգամ եմ, սա ինձանից առաջի անգամ են պատվիրել, ինքը պլյուսով ա, ասեմ, որ եթե պլյուս շարքով ա, ինքը բժշկական ա, կարող եք առանց վարանելու գնել և օգտագործել։ Այսինքն, ովքեր որ ունեն մեջքի ցավեր, մեջքի խնդիրներ, կարող եք գնել և օգտագործել։ Արտիկուլը ձեզ կասեմ, 1280 արտիկուլով և այս կրեմ ոտքերի համար, քսուկ ոտքերի համար երկուսը մեկում վերականգնում և սնուցում։ Ծավալը 100 միլի, արտիկուլը 1217։ Ձեռք եմ բերել այսպիսի վիտամինային գել լոգանքի համար, մանգո և պապայա, արտիկուլը ոնց որ, աղջիկներ ջան, չեմ գտնում արտիկուլը։ Հա, 2876 և բանը սեխ և ձմերուկ, արտիկուլը 2875։ Եվ վերջին իմ պատվերը, որը անհամբեր սպասում էի, քանի որ շուտով արդեն մոտիկանում ա շոգերը, տաքանում ա եղանակը, ասկեպը չես կարող առանց սրա արևային ակնոցների։ Իհարկե, ես արդեն բացել եմ, տեսել եմ, ուղղակի որոշեցի այսպես գեղեցիկ ներկայացնել ձեզ արևային ակնոցները։ Ասեմ, որ ինքը ոնց որ անունը ասեմ ձեզ, արտիկուլը 600947, անունը Viviane է, ակնոցների, այսպես ձեզ ցույց տամ, ինքը ամուր, շատ ամուր այս ամրակները, տեսեք ինչ գեղեցիկ ա։ Շատ գեղեցիկ ա, շատ հավանել եմ, իրոք հիասքանչ, ես ուրախանում եմ իմ Faberlic-ությանը, որ այսպիսի գեղեցիկ և արտակարգ ապրանքներ ա արտադրում և բոլորիս ուրախացնում է։ Այսքանը իմ գնումների համար, բոլորիդ մաղթում եմ հաճելի գնումներ և հաճելի օր։